Սա մեր ուրի Ադրբեջանն է։ Ահռելի մարդկային կորուստներ գրող հակարակորդը նոսրացող բանակի շարքեր ամալրելու նպատակով բռնի ուժով անմիջապես փողոցից առաջնագից է քարշ տալիս երիտասարդներին։ Սա էլ Հայաստանի կենտրոնական հավաքականն է, ուր վարչապետի կոչից ժամեր անց կամավոր ներկայանում են անցած մեկ տարվա ընթացքում ժամկետային զինծառայությունից զորացրված և իրավական առումով զորավակից ազատված երիտասարդները։ Մեկ տարի առաջ եմ ավարտել ծառայությունս, չէի կարողանում գնալ և որպես կամավոր և որպես պահեստազորային։ Վարչապետի կոչին հետևելով առանց մեկ վայրկյան մտածելու տանից հակտվել եմ ու դուրս եմ եկել։ Ամբողջ գիշեր եւ հաջորդ օրվա ընթացքում հավաքականն էին ներկայանում կամավոր առաջնագից մեկն էլ պատրաստվող տղաները։ Նույն գյուղից ենք, մանկության ընկերներ ենք երկուսից։ Երեք կգայինք, երեք գործի էինք երկուսս էլ, այսօր եկանք, որպեսզի մեր ընկերների, մեր աղբյուրների կողք կրենք, մեր հայրենիքի կողք կրենք։ Ես Ղարաբաղից եմ, գյուղ Մատաղիսից։ Ընտանիքից բերել եմ ստեղ։ Մի տարի չկա որ զորացրվել եմ, հիմա էլ գնում եմ։ Գնում միանշանակ հաղթելու, հաղթանակած վերադառնալու։ Բազմահազարանոց կամավորականների շարքեր ամալրել պատրաստող տղաները մոտենում հերթով գրանցվում են և շարասյուններով մեկնում առաջնագից։ Ասում են, անչափ ուրախ են և երախտապարտ կառավարության կողմից օրենքը վերանայելու և հայրենիքը պաշտպանելու իրավունքը ու պատիվը նաև իրենց վերապահելու համար։ Մեծ պարտությունով, որ մի անգամ արել ես, ուզում ես էլ գնաս, որովհետև եկել արդեն իսկականից մեր ժամանակը։ Ամեն ձև, որը պետք է գա ու իր հողնջուրը պաշտպանի։ Հուսիկ Պետրոսյանը փոքր ասակից բնակվել է արտերկրում, տարիքը լրանալուն պես եկել, ժամկետային զինծառայություն է անցել հայրենիքում և կրկին մեկնել է արտերկիր։ Ադրբեջանի հարձակման մասին լսելուն պես, սակայն, կրկին թողել է ազատներին և շտապել է կանգնելու ծառայեկից ընկերների կողքին։ Ամեն ծնողը իր զավակին սիրում է, ամեն մեկը, որ հետ քաշի, այսօր հայրենիքը ոչ մեկ չի պաշտպանի։ Դրա համար իրանք հասկացել են, սենց եկել ենք ուղղակի։ Սա Ղարաբաղի հարցի արդեն, սա հայ վաղվա օրն է։ Հայկ Դալեկյանը Ալևերդուց է, ասում է անչափ հպարտ է և հուզված, քանի որ գնում է Արցախ կամավորական հոր հետ միասին պաշտպանելու հայրենիքն ու այն ամենը, ինչ մեզ են կտակել մեր պապերը։ Ամեն մեկս մեր տեղը պետք է մեր պարտքը գնանք տանք մեր հայրենիքին, հայրեսի հետ տեղն է գնում, ես իմ տեղն եմ գնալու, հետագայում աստված չանի, որ պետք է տեղ ունենամ, իմ տեղն էլ իր տեղն է գնալու տեղ իր պարտքը։ Կամավոր Արցախ մեկնող տղաների շարքում է նաև Աշոտ Փաշինյանը, վարչապետի որդին նկատում է, պատմության ընթացքում մենք մեկ անգամ չէ, որ ապացուցել ենք մեր հայրենի հողի վրա ապրելու և արարելու իրավունքը, լավ գիտենք այդ պայքարի գինն ու նպատակը։ Ինչ-որ բերելա մեր բոլորի երջանիկ ու խաղաղ ապրելու իրավունքը ու այն փաստը, որ այսօր այդ իրավունքը ոտնահարվում է, ինձ բերելա ստեղ մեր երջանիկ կյանքի համար պայքարը։ Եվ վերջում հակիրճ ամենակարևորի տղաների մարտական ոգու և տրամադրվածության մասին։ Գնում ենք հաղթելու միանշանակ։ Մենք գնում ենք հաղթելու, գնում ենք երջանիկ ապրելու, գնում ենք մեր եղբայրների, մեր քույրերի համար երջանկություն կառուցելու։ Տրամադրությունը մարտական ոգին բարձր, գնում ենք մեր տղեկ կողքը կանգնենք, մեր նատակված հերոսների վրեժը առնենք, մեր խաղ բնակչության շրջանում ցավոք սրտի եղած զոհերի վրեժը առնենք։ Ներսես Սիվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ.